Այս բادرության 15 հոգի գտնում են ընդունման կետում, մնացածը սպասում են հերթականության, որպեսզի գրանցվեն։ Բացին տալ։ Ոնց է։ Դրամադրությունը։ Բոլորինը։ Գեցեք։ Անելուն աղյուսը կարծում եմ մոտիկանում եք ինձ, ասում եք ձեր հայրանուստանը հերթական դրամատիկը։ Հայրանուն։ Հովանեսի։ Բարեկամություն։ Թե կորդերից են։ Արմանը հասկանում նախա։ Հայրանուն Ատին։ Բարեկամություն։ Այվազյան Վազգեն։ Ես եմ։